Ermənistanın baş naziri Nikol Paşinyan Qarabağda, Qranadada. Ermənistanın varçapet Nikol Paşinyanı Qarabağum, ասում են Բաքվի պետական քարոշչալիքի եթերում, ապա արագ ուղում Գրանադայում ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հաջորդ իսկ նախադասությամբ հիշեցնում են, Իլհամ Ալիևն անգամ այնտեղ չէր։ Պրեզիդենտ Իլհամ Ալիև Գրանադայա գետնիև։ Գրանադայի քարակողմ Փաշինյանի եւ Ֆրանսիայի, Գերմանիայի ու Եվրոպական խորհրդի առաջնորդների հայտարարության տեքստում նշված է, որ այս քարյակը հավատարիմ է մնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված բոլոր ջանքերի։ Հիմնված Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր եւ Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքով սահմանների անձեռնմխելիության, տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության փոխադարձ ճանաչման վրա։ Սա նշանակում է, որ Փաշինյանի ֆիասկոյի բովանդակությունը ոչ միայն Արցախն է, քանի որ Փաշինյանը ճանաչում է Արցախի Հանրապետության օկուպացված տարածքը Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ, այլև Հայաստանը։ Որովհետև Արցախի Հանրապետության տարածքը Բաքվին զիջելուց բացի Փաշինյանը ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86600 քառակուսի կիլոմետրով փաստացի Ալիևին է զիջում նաև տարածքներ Հայաստանի Հանրապետությունից, որովհետև Գրանադայի հայտարարության տեքստում Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետրի մեջ մտնում են նաև անկլավներ կոչվածները եւ սպառնալիքն ու աղմուկն այս պահին կոչկելու նպատակով հնչած պնդումների առաջ, թե անկլավները չեն մտնում Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետրի մեջ, կա մեկ հստակ փաստ։ Հենց իր Նիկոլ Փաշինյանի խոսքը։ Երբ դուք հայտարարում եք, որ ճանաչում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86600 քառակուսի կիլոմետրով, արդյոք դրա մեջ ներառում է նաև, այսպես ասած, չակերտավոր ադրբեջանական անկլավները։ Այո, որովհետև 29800 քառակուսի կիլոմետրի մեջ Արցախը նույնպես մտնում։ Բայց դա Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին է խոսքը։ Չէ, բայց ես կներեք, այստեղ շատ նրբությունն ենա, որ ես 86600-ը ինքը առանձին բան չի, առանձին, չէ, առանձին, բայց ինքը փաթեթի մեջ է 29800-ի մեջ։ 29800-ի մեջ մտնում է նաև Արցախշենը։ Իսկ 86600-ի մեջ մտնում են նաև այդ հաշվարկներով, մտնում են նաև անկլավները։ Սա Նիկոլ Փաշինյանի խոսքն է 4 ամիս առաջ, այս տարվա մայիսի 22-ի ասուլիսի ժամանակ, ինչը նշանակում է, որ Փաշինյանի տարածքային զիջումների հետևանքով Ադրբեջանը կստանա անկլավներ կոչված գյուղերը Տավուշի եւ Արարատի մարզերում, եւ սա էլ նշանակում է, որ Հայաստանը կզրկվի դեպի Վրաստան եւ դեպի Իրան տանող ճանապարհներից։ 86600-ի մեջ մտնում են նաեւ այդ հաշվարկներով, մտնում են նաև անկլավները։ Այսպիսով Ադրբեջանը փաստացի ստանում է Հայաստանը բլոկադայի ենթարկելու հնարավորություն, ինչպես արվեց Արցախի պարագայում, երբ նախ Շուշիի տակ բնապահպանական պատրվակով փակեցին Բերձոր Լաչինի միջանցքը, ապա Արցախի եւ Սյունիքի հատման կետում հայտնվեց Ապորինի անցակետը, հետո եղավ սեպտեմբերի 19-ի լայնամասշտաբ հարձակումը։ Հիմա նույն սցենարը, նույն բլոկադան սպառնում է Հայաստանին թուրքական ուղղորդմամբ, հովանավորությամբ եւ հանուն Էրդողանական երազանքի։ Ադրբեջանդան գելեն հաբեր վար։ Սա այն է, ինչ տեղի ունեցավ Գրանադայի հանդիպումից առաջ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կարևոր հայտարարություն է արել, աղաղակում էին թուրքական հեռուստաէկրաններից շնորհակալություն հայտնելով եւ գովելով Բաքվի ահաբեկչին։ Ադրբեջանն ըսրալներն ռամեն։ Հակառակ Ադրբեջանի պնդումներին Թուրքիային չեն հրավիրել եւ այդ պատճառով Իլհամ Ալիևը որոշել է հրաժարվել Գրանադայում նախատեսված հանդիպումից։ Իսպանիայի Գրանադա քաղաքում նախատեսված էր Փաշինյան-Ալիև հանդիպում Ֆրանսիայի, Գերմանիայի եւ Եվրոպական խորհրդի նախագահների մասնակցությամբ, բայց պարզվում է, Իլհամ Ալիևը պնդել է, որ այդ հանդիպմանը ներկալինի նաեւ Էրդողանը, ինչը չեն ցանկացել։ Չեն ցանկացել ձևակերպումը նշում է հենց թուրքական մեդիան։ Թուրքիայի
ընդունվածը իստանմիդի։ Հիմնականում առանց հստակեցնելու թե ով չի ցանկացել Էրդողանի ներկայությունը, հայկական կողմը թե եվրոպացի միջնորդները։ Թեև թուրքական որոշ հեռուստալիքներ նշում են, որ Էրդողանին դեմ են եղել եվրոպացիները, հատկապես Մակրոնը։ Թուրքական մեդիան իհարկե ներկայացնում է Ալիևի մյուս պատճառաբանությունը։ Ֆրանսիայի արտգործնախարարը Երևանում հայտարարեց Հայաստանին զենք վաճառելու մասին։ Ֆրանսանն դա Կովկասի միլիտարիզացիոն Բաքուն դեմ է հարավային Կովկասը ռազմականացնելուն ուղված Ֆրանսիայի գործողություններին։ Փաստացի թուրքական ամբողջ արսենալը, առավել հայտնի անոթաչուները սպառող Ալիևը Ֆրանսիային է մեղադրում տարածաշրջանը ռազմականացնելու մեջ։ Փաստացի տարածաշրջանում պատերազմներ հրահրող երկու ագրեսորները մեղադրում են Ֆրանսիային Հայաստանին պաշտպանվելու հնարավորություն առաջարկելու մեջ։ Ադրբեջանը Ֆրանսանն Ադրբեջանը հայտարարեց, որ Հայաստանին զինելու Ֆրանսիայի ջանքերն անթույլատրելի են։ Սա նախ լրացուցիչ անգամ մատնում է Էրդողան Ալիև զույգին, որ խաղաղության պայմանագիր կոչվածի և բարեկամության մեկնած ձեռքի իրական բովանդակությունը ոչ խաղաղությունն է, ոչ էլ բարեկամությունը։ Ավելին, թուրքական ընկալումներում Արցախի Հանրապետությունն ու Հայաստանը երբեք տարանջատված չեն եղել։ Եվ հիմա, պատերազմից հետո հայկական վերահսկողության տակ մնացած Արցախի Հանրապետության տարածքն օկուպացնելու մեդիա ձևակերպումն այսպիսին է. Մեկ օրում ծնկի եկած Հայաստանի հիմա օգնություն է փնտրում այլ երկրներից, և նրանց մոտ առաջինը վազեց Ֆրանսիան։ Թուրքերին վիճակը ներկայացվում է Հայաստանին ծնկի բերելու և ծնկի բերվածից առավելագույնը ստանալու դրամաբանությամբ, աղմկելով ու փորձելով թույլ չտալ, որ որևէ մեկն օգնի ոտքի կանգնել։ Հետևաբար Եվրոպայի առաջնորդների միջնորդությամբ հանդիպումը սկանդալային կերպով տապալելուց հետո անգամ պետք է շտապել և Բաքուն մերժումից հետո նոր առաջարկի արել։ Ադրբեջանի իշխանությունները պատրաստ են Բրյուսելում Եվրամիության միջնորդությամբ հանդիպում ունենալ Հայաստանի հետ։ Առանց Ֆրանսիայի, բայց եվրոպական միջնորդությամբ բանակցային սեղան Նիկոլ Փաշինյանի հետ Ալիևի նոր առաջարկն է, որովհետև եվրոպական միջնորդությամբ այդ բանակցություններում անգամ իր բացակայությամբ ստանում է իրեն անհրաժեշտ նվազագույնը, տալով ոչինչ։ Եվ այստեղ հարցն է. Արցախից, Հայաստանի բոլոր ելքերն ու մուտքերը փակելու համար անհրաժեշտ անկլավներից բացի, ինչ է ուզում ստանալ Իլհամ Ալիևը Փաշինյանից Բրյուսելում։